Պաշտոնանկություններ, դավաճանությունների շղթա, պայթյուններ, բնական ահետներ, ճակատագրի ահարկու ապտակներ, չարի բումերանգի էֆեկտով կրկնակի վերադարձ, բաժանություններ, րոպե առաջ ապաշխարելու անհրաժեշտություն, ցավ, անարդարության անասելի զգացում, սև մոգության գերի դարձածների հաշվեհարդարներ, ահա այն ամենը, ինչ մեզ սպասվում է առաջիկա ամիսներին։ Մինչև օգոստոսի առաջին տասնօրյա կարկախված վտանգների, սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին սպասվող ներքաղաքական ծուղակների և օր առաջ ինքնամաքրվելու հրամայականի մասին ներկայացնում ենք աստղահոգեբան Լյուսիա Հակոբյանի կանխատեսումները։ Պատերազմ չի լինելու, հանգստացեք, չի լինելու պատերազմ Հայաստանը։ Անցյալ տարի ասեցի տարին կփակենք առանց պատերազմ, այս տարի նորից էլ նույն բանն ասում եմ։ Այս լարվածությունը, այս շարժումները, որ արեցին, դա ոչ մի դրական ընթացք, իրենց ուզածով, իրենց ծրագրով դա չի լինել։ Ինչի որ իրենք ուզում են, վարչապետ են հանում, թե չգիտեմ ում են հանում, ես չգիտեմ։ Ում դուրը կգա, ում դուրը չի գող, կհավանի ասածը, թե չէ, դա այդպես լինելու է, ժամանակը ցույց կտա։ Միայն տակ ասեմ, բայց ինչ որ ղեկավարության, իշխանությունների մեջ, հատկապես նախարարության, կիվացառում արդարադատության, դատարահամակարգում, փոփոխություններ, ավելի շատ աշխատանքից դուրս կան դա լինելու, որտեղ իրենք իրենց պաշտոնը չարաշահողները դուրս կգա։ Այս մեկ, մյուսն էլ, քանի որ մենք հիմա ջերհոսի դարաշրջանում ենք, եվ հիմա պլուտոն կա ջերհոսում, որ իրենից գիտելիք ներկայացնում, այն մարդիկ, ովքեր գիտելիք չունեն, ես դիպլոմ չեմ ասում, կարող է 6 հատ դիպլոմ ունենա, 7 հատ էլ մեդալ, ով որ գիտելիք չունի, այդ աթոռը զոր է բառեցնում ու դուրս կգա տեղից, սա արդեն տեզերքն է որոշելու։ Այսինքն առաջիկայում պաշտոնանկությունների ենք ականատես լինելու։ Այո, այո, ու ժամանակը հեռու չի հիմայա, քանի հիմա ու ինչքան կարողա թող արդարազնիվ աշխատի յուրաքանչյուր հարցում, նա մինչև անգամ ընտանիքներին, տղամարդկանցա հիմնական դա վերաբերվում, որպես հայր կերպար, այդ դավաճանություններն ընտանիքում, դավաճանություն իր զբաղեցրած պաշտոնին, ուրիշի հաշվին հարստանալը, ու ժողովրդի հաշվին հարստանալը, որ եղել է անցյալում, բոլորը հերթով ունեն հատուցում։ Որտեվ աշխարհում սկսվել է ապաշխարության շրջանը, այս 4 տարերքները, որ աշխարհում կատարվում է, ջերհեղեղ, երկրաշարժ, հրդեհներ, դրանք հենց այնպես չեն, որտեղ տեզերքի օրենքը ահավոր խախտված է, էկոլոգիան ահավոր խախտված է, ամեն ինչի մեջ կա անարդարություն, ամեն ինչի մեջ կա արհեստական, ընդդեղագործությունից սկսած, մինչև ուզում եք սննդի մեջ, որտեղ կա անարդարություն ու արհեստական բաներ զուտ գրպանի համար, բոլորը հերթով պայթելու են, մաքրվելու են, գնալու են։ Տիկին Լյուսիա, բնական աղետներ, նոր բնական աղետներ այո, լինելու են, ես հիմա երկու բառով փոքրիկ ասեմ, ինչ էր ասպասվում, մինչև երևի ամենից շատը օգոստոսի 6-7, քանի Մերկուրին հետընթաց չի սկսվել, դեռ նորմալ ապատեթում, ով ինչ կարող հասնի, թող հասնի, անի միայն արդար ազդիլ ձևով առանց ուրիշի գրպանին, ուրիշի շահերին կպնելու ու գողությունների հանցագործություններ, որոնք որ եղել է, դրանք նույնպես ամսի 8-ից հետո, որտեղ ընդեղ Սատուրն մոլորակ կան մեջ, որ ինքը 29 մոտ 30 տարի հիշում եմ բոլոր արարքները, դա աշխարհով մեկը։ Ու Ֆրանսիային էլ աշեշտում է միջալոց, ընդեղ էլ խնդիրներ կլինի լուրջ, չի բացառվում պատերազմական վիճակ, չի բացառվում, ընդեղ ղեկավարություններ դուրս կգան, հետո չմոռանանք հզոր երկրում ամերիկան ընտրություններ ա նոյեմբերին, ընդեղ էլ ուղղակի փոփոխությունները խիստ օրենքներ լինելու են։ Հիմա տեխնիկայի սարքերի հետ կապված խնդիրներ կլինի, այստեղ եմ ասում, ես անդամ եմ, որտեղ այդ մոլորակը, Սատուր մոլորակը ամբողջ աշխարհում է, այդ համակարգիչների կփչանա նահագին ծրագրեր, պայթուններից հոսանքին կգտնի, գազի հետ կապված, ընդերքի հետ կապված, հոսանքազրկումներ շատ կլինեն, գործարաների հետ հատկապես լաբորատորիաներում էլ կլինեն դե խնդիրներ, պայթուններ ասպասվում է խոսքով, մինչև օգոստոսի սկզբները ղեկավարության, հա, անձրևներ, ջրհեղեղներ, կարկուտներ դեռ կա, Ադրբեջանին էլ անտեղ ահագին աղետներ սպասվում, Թուրքիային չի բացառվում,
Իստիկին Լուսիա, այսինքն կարող ենք ենթադրել, որ Հայաստանի Հանրապետությունում շրջադարձային փոփոխություններ համենայն դեպս առաջիկա ամիսներին չեն սպասվում, չեն լինելու։ Շրջադարձային ինչի նկատի ունենք, եթե նախարարները դուրս կգան, դա շրջադարձային համարվում է, թե ոչ։ Նկատի ունեմ գլոբալ փոփոխություններ։ Ես հասկանում եմ, հարցուրեք տանում չի լինելու, ես չեմ տեսել դեռ չեմ տեսել։ Իրոք չեմ տեսել, որտեղ ամեն ինչ իր ժամանակով գնալու է, ամեն ինչ։ Այդ սեպտեմբեր, հոկտեմբեր ամսին, սեպտեմբերի, որքան հիշում եմ, 18-ից է Լուսնի խավարում է, երկուսին էլ հոկտեմբերի արևի խավարում է, այդ ընթացքում չի կարելի ոչ մի շարժումներ, հեղափոխություններ, հավաքույտներ չի կարելի խավարվա ժամանակ, բայց էլի կլինեն հավաքներ, կլինեն, բայց այն չի լինի, ինչը որ այս որոշ ժամանակ առաջ որ արեցին, նմանը չի լինելու, չգիտեմ ինչի մեծ կասկած կա, որ ավելի շատ հոգևորականների հետ կապած, եկեղեցու հետ կապած լինելու, ես այդպես եմ տեսել, քանի Սատուրն ու Նեպտունը կան մեջ այդ հոգևոր դաշտի հետ կապած, այդտեղ պարակտում իրանց մեջ գնում է և կգնատեր, դա կլինի, ու չի բացառվում այդտեղից հոգևորականներից որոշ մարդիկ դուրս կան, կտեսնենք, ժամանակը ցույց կտա, ես չեմ սիրում, ես ամենից միշտ երեք ամիս եմ տալու, ավել չեմ ասում, ճիշտ չեմ ընդունում, որտեղ հիմա ընեն շրջան աշխարհով մեկ անկախատեսելի դեպքեր շատ է կատարվում, չի սպասում, ամուսնալուծություններ շատ կլինեն, որոնք հետո կփոշման են, իմ աշխատանքի հիմնական ընտանիքն է, դրա համար եմ ես դա ասում, ամուսնության համար չշտապեն ընտրության մեջ, որ սխալ ընտրություն չլինի, լսել ներքին ձայնին, ծրտի ձայնին և չշտապել բաժ 30 տարվա ամուսներ կարող է ամուսնալուծվել։ Դա ո՞ր ժամանակահատվածն է, ո՞ր ժամանակահատվածն է, տիկին Լուսիա։ Հիմա։ Մինչև օգոստոսի 6-ը։ Տարին այդպես սկսվել է, դեռ շարունակվում է, որ ես որ չարության համար էլ, որ հարցնում եք, ես չարությունը դեռ չի վերջանա, էլ աշխարհով մեկը, մենք որստեղ փոքր ենք, քիչ ենք, դրա համար ենք մեր համար, մեզ ինչ ա կատարվել մեր աշխարհում, այդ մեր դեմքն ա բացվել, հիմա կանայք են ընկել առաջի պլան, որտեղ կանաստարաշրջանը ու կանայք իրանց շատ վատ են պահում, շատ մայրեր են, մերը պտի ծննդաբերի երեխա բերի ու հղի վիճակում էլ, բայց էլի չարություն է, մրցակցություն է գնում, ով ինչքան կարա մի կողքինին անիծի, չարախոսի, հիմար բաներ գրեն, ոչ մի բան ձեռքները չին գնի վատից բացի, ու այն ընտանիքներում, որտեղ է չարությունը, նենգությունը կա, իրանց ընտանիքներում ավատվանը լինելու հատկապես երեխաների հետ կապած, երեխաների հետ թունավորվածություններ կլինեն և սնունդից կարող է մժեղները կծել լինի, հիմա օգոստոս ամիսը ոնց որ ժողովրդն օցերի ամիսն է, կարող է դուսկան այդ թունավոր մժեղները, սողունները խայթեն ու երեխաներից զգուշ եղեք, իմ խնդրանքն ու ասածը հիմնական, ինչքան կարա յուրաքանչյուր մարդ լույսը բացվելու իր ընտանիքի մեջ խաղաղություն սեր մտցնի, ջերմություն մտցնի, այս արիվ է, որ սեզ տաք հեսնես չի ջերմությունը, այդ ջերմությունը սասերն ու գորգորանքն ու ծիլն է, բայց արևենքան ուժեղ է վառում, այրում է, որից մարդ էլ չի դիմանում, սխալ է սա, Հայաստանում շոգեր դեռ սպասվելու է, բայց դրա այդ մեկտեղ անձրև կարկուտել է լինելու, կայծակել է լինելու, էկոլոգիան ամբողջովին փոխվելու, ամբողջ աշխարհում է սա, չես կարող կոնկրետ ասել, աշնանը պետք է անձրև գա, կարող է աշնանը ջուն գա, կարող է շատ ուժեղ արև լինի, ամբողջ փոխվել աշխարհում է փոխվել, եղան օրվա մեջ մի քանի եղանակ ա տալիս, կլիման ա փոխվել, շատ շնորհակալ եմ տիկին Լուսիա, հատկապես զրույցը լավատեսական նոտայով ամփոփելու համար, շնորհակալ եմ մեր ժամանակ տրամադրելու և նման բացառիկ կանխատեսումներով կիսվելու համար։ Իլոնա ջան, իմ խնդրանքը միան լավատեսությունը մեր ժողովրդի զենքը կլինի, բայց սուտ լավատեսություն չլինի, էլի դա հոգուց պետք գա, որտեվ շղթան իրար հետև շարունակվում է, յուրաքանչյուր մարդ թող իր մեջ հարցնա, ինչի է էկոլոգիան խախտվել է,
Էս հիաշքանչ դրախտային երկրում, էս ինչ է սենց բաներ կատարվում, եկեք էկալոգիայի դեպետ էտ պրպրել է վայրանալ դուրս գալ ապերից էտ կան կեղտերը հանել դուրս, ոչ մի բան հենց ենպես միատ հարս տվեք ձեր մեջ ու շտկվեք, մաքրվեք, բայց կեղտը ջուրը, որ եկավ տարավ, երկրաշարժ նեղավ, ինչքան բաներ փլեց, միատ շտկվեք, որ կարգավորի, 88 թվականից Գյումրի երկրաշարժից եկեք միջև էսօր էր, տեսեք ինչից ինչ եղավ, ու տղամարդկանց հանդեպ շատ ու շատ իր եղեք, որտեղ իրանց մահերը կյանքն ա կարճացել տղամարդու, տղամարդու կյանքը կարճացել ա, կանայք պիտի մի քիչ հեզ ու խոնար լինե, որը որ չկա, ոչ մի բան այդ քիզ կոմենտներ գրողներին, ոչ մի բան իրանց ձեռքը չին գնի, ոչ մի բան, երազներու վեր կթռնեք, հիվանդանա, ասված բոլորից հետ։ Շնորհակալ եմ։